Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, հոկտեմբերի 30-ի ամենաթարմ նորություններով եթերում Հայլուրն է։ Եվ այսպես Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը, շատերն այն արդեն պատմական են որակում։ Բանաձևը ընդունվել է 405 կողմ, 11 դեմ, 3-ը ձեռնպահ քվեարկության արդյունքում։ Դեմ քվեարկածների մեծ մասը թուրքական հանձնախմբի անդամ է։ Թուրքիան արդեն հասցրել է դատապարտել բանաձևը, նշելով, որ սա Սիրիայում Թուրքիայի ռազմական գործողությունների արձագանքն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու արտաքին գործերի նախարար Զոհրաբ Նացականյանը մեծ ոգևորությամբ են ընդունել բանաձևը։ Թվիթերյան էջում շնորհակալություն են հայտնել ԱՄՆ կոնգրեսին, չնայած դեռ ներկայացուցիչների պալատն է ընդունել բանաձևը։ Հայաստանի արտգործնախարարության գնահատմամբ այս բանաձևը հզոր ուղերձ է ցեղասպանության շղթման դեմ պայքարում։ Վենետիկի հանձնաժողովի նախագահը հայտարարում է Հայաստանի սահմանադրական դատարանի նախագահի վրա հարվածների մասին, նա անհանգիստ է դատարանի շուրջ տեղի ունեցող զարգացումներով։ Ջիանի Բուքիքյոն նշել է, որ անհանգստացած է ազգային ժողովի, կառավարության և սահմանադրական դատարանի բաց առճակատումից։ Դեպքերի նման զարգացումն ու լրատվամիջոցներում դրանց արտացոլումը չեն նպաստում խնդիրների խաղաղ հանգուցալուծմանը։ Բուքիքյոն նաև ընդգծել է, որ սահմանադրական դատարանը պետք է հետևի սահմանադրական արժեքների պահպանմանը, ժողովրդավարական երկրում պետական բոլոր ինստիտուտները և կառույցների ղեկավարները պետք է հարգեն իրենց պարտականությունները և ճանաչեն ու հարգեն մյուսներինը։ Վենետիկի հանձնաժողովի նախագահը ինստիտուցիոնալ զսպվածության կոչ է արել։ Մենք գիտենք, որ կարճ ժամանակում Հայաստանում շատ հարվածների տակ է հայտնվել սահմանադրական դատարանի նախագահը և բազմաթիվ ընթացակարգեր են իրականացվում նրա դեմ։ Ժամանակային համընկնումն ու դատական խիստ միջնորդությունները հանգեցնում են ճնշման նախագահի նկատմամբ, ում հանդեպ պետք է հարգանք դրսևորել որպես պետության գլխավոր ինստիտուտներից մեկի ղեկավարի։ Խորհրդարանի միջանցքներում ևս թեժ քննարկում է սահմանադրական դատարանի նախագահի վրա ճնշումների մասին Բուքիքյոյի հայտարարությունը։ Այսօր խորհրդարանում է եղել նաև բարձր դատարանի աշխատակազմի ղեկավար, այժմ միանանք ազգային ժողով ու փորձենք իմ գործընկեր Կարինե Մանգասարյանից պարզել, արդյոք նա այս մասին խոսել է լրագրողների հետ ու ինչ կարծիք ունի։ Կարինե, խնդրեմ։ Բարի օր Լիլիթ, մինչ Էդգար Ղազարյանի մեկնաբանություններին անդրադառնալը, նշեմ, որ այս պահին խորհրդարանում շարունակվում է 2020 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումը, այսօր խորհրդարան են եկել վարչապետի աշխատակազմից, եկել են նաև ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարներ, նաև սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարը 2020 թվականի պետական բյուջեի նախագծով մոտ 700 միլիոն դրամ է հատկացվում սահմանադրական դատարանին, Լիլիթ նշեմ, որ ի տարբերություն վարչապետի աշխատակազմի նախագահականի աշխատակազմի հատկացված գումարների սահմանադրական դատարանում գրեթե ոչինչ չի փոխվել, այնտեղ նոր հատկացումներ չեն եղել, իսկ ի տարբերություն այս հատկացմանը վարչապետի եւ նախագահի աշխատակազմում բավականին կտրուկ ավելացել է 2020 թվականի հատկացումները։ Էդգար Ղազարյանը հենց խորհրդարանի դահլիճում քննարկման ժամանակ նշեց, որ այդ գումարը միայն զուտ աշխատավարձերի ֆոնդին պետք է գնա, մինչդեռ իրենք նախատեսում էին այլ ծախսեր անել, թե որքանով է սա այս պահին քաղաքական դիրքորոշում կամ մոտեցում սահմանադրական դատարանի մասին, անգամ մեզ Էդգար Ղազարյանից չհաջողվեց պարզել, ի դեպ նա լրագրողների, երբ արդեն լքում էր հանձնաժողովի նիստը, նա չպատասխանեց լրագրողների հարցին, իմ հարցին, թե ինչպես է վերաբերվում Բուքիքյոյի Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությանը, որ ըստ էության կան ճնշումներ սահմանադրական դատարանի վերաբերյալ, Էդգար Ղազարյանը ոչ մի մեկնաբանություն չտվեց լրագրողներին եւ հեռացավ։ Ամեն դեպքում լսենք, թե ինչու էր հրաժարվում Էդգար Ղազարյանը մեկնաբանել օրվա կարևոր իրադարձությունները։ Այսօրվա համար որևէ մեկի հետ հարցազրույցի համար չեմ պայմանավորվում։ Քանի որ նոր քրեական գործ է հարուցվել, ներողություն էլի, քանի որ նոր քրեական Ես պայմանավորված հարցազրույց չունեմ։ Ոչ ոք չի պայմանավորվում, պարոն Ղազարյան։ Կարելի է պայմանավորվել։ Այնուհետև հրավերները ցույց տալու
պայմանավորվածություն չունեմ որևէ լրագրողի Բայց ո՞վ չունեմ հարգեք այսքան լրագրողներին եւ պատասխաններին։ Ամենքը իր սեփական ոճ ունի։ Բայց հիմա կարող եք չէ հարգել այսքան լրագրողներին եւ պատասխաններին։ Եթե ունեք հարցեր, ներկայացրեք ձեր գրավոր հարցումները, մենք բոլոր հարցումներին պատասխանենք։ Հիմա մեկ հարց, որի պատասխանեք ինչ կլինի։ Ես այս պահին պայմանավորվածություն Սահմանադրական դատարանի նախագահին կարող են իր նկատմամբ քրեական հետապնդում սկսելու։ Քրեական գործը ուղարկվել է հատուկ հնչական ծառայություն։ Իրավական առումով գոնե մամուլի հետ աշխատանքին մենք պատրաստ ենք պատասխանել ձեր բոլոր հարցերին, երբ որ Ինչն է ձեզ խանգարում հիմա կոնկրետ հարց է հնչում, դուք չեք արձագանքում այդ հարցին։ Ես հիմա պատրաստ չեմ մամուլի հետ հանդիպումների, չունեմ նման նախնական պայմանավորվածություն։ Պարոն Ղազարյան, Եթե վերադառնալու արձակուրդից, պարոն Խոբասյանը։ Լիլիթ, նկատեմ, որ երեկ արդեն ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, նաև արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբինյանը գրեթե միաժամանակ Facebook-ում գրառումներ են արել, ողջունելով Վենետիկի հանձնաժողովի հայտարարությունը, թե ինչու են ողջունում, ամեն դեպքում մենք հիմա կփորձենք պարզել նաև ընդդիմադիր падգամավոր Գևորգ Պետրոսյանից, պարոն Պետրոսյան, երեկ Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությունից մեկ հատված, նաև հարցազրույցից մեկ հատված կարդա, որը նա տվել էր Շանթ Նյուզին, ես մեջբերում եմ, մենք գիտենք, որ կար ժամանակում Հայաստանում շատ հարվածների տակ է հայտնվել Սահմանադրական դատարանի նախագահը եւ բազմաթիվ ընթացակարգեր են իրականացվում նրա դեմ։ Ժամանակային համընկնումն ու դատավարական խիստ միջնորդությունները հանգեցնում են ճնշման նախագահի նկատմամբ, ում հանդեպ պետք է հարգանք դրսևորել որպես պետության գլխավոր ինստիտուտներից մեկի ղեկավարի։ Պարոն Պետրոսյան, քիչ առաջ էլ նաև լրագրողների հետ զրույցում նշեցիք, որ մինչև այս պահը դուք ամեն դեպքում խուսափել եք քաղաքական որակել, քաղաքական հետապնդում որակել այս գործընթացը, սակայն ասել ըստ էության, որպես նաև իրավաբան բազմաթիվ խութեր է գտել այս գործընթացի մեջ։ Ինչպես է գնահատում Բուքիկոյի հայտարարությունը, արդյոք սա համապատասխանում իրականությանը եւ կա քաղաքական հետապնդում, թե ոչ ամեն դեպքում։ Տեսեք, մենք ինչու ենք ձեռնպահ մնացել ամեն ինչ քաղաքական որակելու մոտեցումից, քանի որ հարգանքով ենք վերաբերում իրավապահ մարմինների հեղինակությանը եւ այնուամենայնիվ որքան էլ ասենք ասեկոսներ լինեն, որքան էլ տարբեր լրատվամիջոցներ, տարբեր լուրեր սփռեն, մենք միշտ հավաստիության կանխավարկածով ենք վերաբերել, փորձելով հասկանալ, որ իրոք խնդիր ունի իրավական բնույթ, բայց ստացվում է, որ այս ձգձգվող դատավարությունները այսօր սրան բռնեցին, նրան բաց թողեցին, նրան կալանավորեցին, նրան գրավի դիմաց ազատ արձակեցին եւ ամենակարևորը, երբ որ արդար դատականության իրավունքի տար հանդիսացող գործերի ողջամիտ ժամկետում քննելու սկզբունք արդեն ոտնահարվում է ամենուր, արդեն սկսում ենք մենք մտածել, որ իսկապես այստեղ քաղաքական էլեմենտ կա։ Եվ տեսեք, փաստորեն այս հայտարարությունից հետո ինչ որ հանձնաժողովի նախագահի հայտարարությունը արդեն իսկ մի քանի լուրջ մեսեջ է պարունակում։ Առաջին ինքը արձանագրել է Վենետիկի հանձնաժողովը, որ Սահմանադրական դատարանի նկատմամբ լուրջ ճնշումներ են գործադրվել։ Չեմ կարծում, թե իրենք չեն իմանում ճնշումը ինչ է, իրավական իրավաչափ ներգործությունը ինչ է։ Այսինքն եթե ասում է ճնշումներ, սա ուրեմն ամենաառաջինը ոչ իրավաչափ ազդեցություն է։ Տեսեք, եւ այնտեղ ասում է հարգել նրա հեղինակությունը, այսինքն նրանք նաեւ արձանագրել են, որ այս գործընթացը այնքանով իրավական չէ, որքանով արդեն դուրս է եկել իրավունքի սահմաններից եւ արտահայտվում է անձի նկատմամբ անհարգալից վերաբերմունքով։ Այն անձի, որ այսօր փաստորեն գլխավորում է Հայաստանի ամենաբարձր դատական ացիան է։ Սրանք վտանգավոր մեսիջներ են, սրանք ոչ մի լավ բանի չտանող մեսիջներ են։ Մեզ լավ բան չեն հուշում։ Եթե մենք ընդունում ենք այդ հանձնաժողովի հեղինակությունը եւ չենք էլ կարող չընդունել, որովհետեւ պարտավորություններ ունենք, իհարկե դրանք մեր համար պարտադիր բնույթ չունեն, բայց ասենք խորհրդատվական բնույթ ունենալով հանդերձ դրանք այնուամենայնիվ հեղինակավոր կարծիքներ են։ Հիմա այս պայմաններում, եթե այդ հեղինակավոր կառույցը, որի հետ փաստորեն Հայաստանը հաշվի պետք է նստի, իր, ասենք, արտաքին քաղաքականությունը, իրավական խնդիրները լուծելիս, հիմա այդ հանձնաժողովը այդպիսի արտահայտություն անում, ուրեմն նշանակում է վիճակը շատ վատ է, եւ մենք պետք է մտածենք սրա մասին։ Ճգնաժամ չկա, ես ասել եմ, հարգելի Կարենե, ճգնաժամ ասել ես հասկանում եմ որպես իրավաբան, որ այդ մարմնում ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որը օբյեկտիվորեն անհնարին է դարձնում այդ մարմնի գործունեությունը։ Բայց ես Սահմանադրական դատարանում մի ճգնաժամ կա ասել եմ։ Նա ինքնահռչակ նախագահն է։ Ամենամեծ ճգնաժամ ինքը եթե դուրս գա, ինքը այն օր ասում էր, որ այդպիսի մարմին չկա, դրա համար ես նիստերին չեմ մասնակցում։ Դե եթե այդպիսի մարմին չկա, հարգելի պարոն Գրիգորյան,
գնա քո իրերը հավաքի գնա այնտեղից այդ մարմինը կգործի դու էլ կտեսնես կա թե ոչ Իդեպ մամուլում հրապարակումներ եղան որ աշխատավարձ է ստանում անգամ պարգևավճարներ ինքը չի հերքել գիտեք այս այնքան པարզ է ամեն ինչ այստեղ ոչ ինչ որ հատուկ հետաքննություն է պետք կամ լրագրողական հետաքննություն բացարձակ ինքը ասաց որ այո ինքը ոչ մի նիստի չի մասնակցում եւ եթե սրանից հետո էլ սկսի մասնակցել միևնույն է չմասնակցած ժամանակահատվածը դա անվիճելի է բա եղբայր եթե դու նիստերի չես մասնակցում ծառայողական աշխատասենյակը ունես, ավտոմեքենան ունես, բենզինը ստանում ես, 4 անգամ էլ խրախուսում ես ստանում։ Դու ինչ այդ պետական բյուջեն մասխելու ուրիշ լավագույն տարբերակ կա։ Բայց ես ստանդարտները կիրառում։ Դե թո իրավասու մարմինները հնչեցնեն խնդիրը։ Ասեն ընկեր ջան, դու խոստովանում ես, որ դու բացարձակ անբան դատավոր ես, անբան դատավոր։ Ինչի՞ ես անբան դատավոր լինելով հանդերձ վարձատրություն ստանում, խրախուսում ստանում։ Բախի չեն հարցնում։ Այդ ոնց է մի ինչ որ նախկին նախարարի վարորդի կարան ասենք, չգիտեմ, մի քանի 100,000 դրամ, իհարկե ես ոչ մի պարագայում չեմ արդարացնում։ Այս երկրում ընդհանրապես պետքա կարգ դրվի, կարգ սահմանվի։ Ես երախտապարտ կլինեմ Նիկոլ Փաշինյանին, որ ինքը հասնի նրան, որ այս երկրում իսկապես անբացառելիության կանոնով, այսինքն որևէ բացառություն հաշվի չառնելով, ոչ մի անբան պաշտոնյա նախ չլինի պաշտոնի, հետո եթե հայտնվել է, չվարձատրվի, եթե նա չի աշխատում։ Պարոն Պետրոսյան, իդեպ քիչ առաջ խորհրդարանում, երբ բյուջեի քննարկումներն էր, նույն ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարին, նաև դուք հարցրեցիք այդ падգամավորների գործողումների մասին, իդեպ վերջերս թերթ-ը հարցում էր արել ազգային ժողովից եւ պարզվել էր, որ 2017-ի 18-ի համեմատ 19 թվականին գրեթե 50%-ով կրկնապատկվել է այն բյուջեն, որը տրամադրվել է падգամավորների գործողումներին։ Դուք ստացաք պատասխան։ Տեսեք, չէ, ես պատասխան չստացա, այստեղ կա օբյեկտիվ պատճառ, նաև ավելանալ, որտեղ падգամավորների թիվը 27-ով ավելացել է, 105-ի փոխարեն 100, բայց ես չեմ հակված դա դիտել միայն այդ օբյեկտիվ պատճառը տեսնելով, որովհետև այսօր նորից եմ ասում, падգամավորներ կան, որոնց աշխատանքային ստաժը կարելի է թռիչքաժամերով հաշվել։ Նրանք ավելի շատ օթում են լինում, քան ցամաքի վրա։ Լավ օթում են լինում, լավ են անում, բայց ես գտնում եմ, որ ժողովուրդը իրավունք ունի իմանալ, թե իր եկամտային հարկերից ծնվող ազգային ժողովի падգամավորը, որ տենց ուրախ զվարթ եվրոպական տարբեր անկյուններում ճանապարհները այդ գեղեցկությունը վայելելով, չափչփելով գնում են։ Սրանց բերած օգուտը այս պետության համար ո՞րն է։ Ես չտեսա այդ հարցը, չհասկացա։ Իմ հարցը մնաց անպատասխան։ Իհարկե ասում են, թե այդպիսի իրավակարգավորում կա։ Իբր թե նաև երբեմն եղել են հաշվետվություններ։ Ես արդեն 3-րդ տարին ազգային ժողովի падգամավոր եմ եւ որևէ անգամ որևէ այդպիսի հաշվետվության քննարկման ներկա չեմ եղել, չեմ հրավիրվել, բնականաբար եւ չէի կարող մասնակցել, եթե հրավեր չկա։ Ես ուզեմ հասկանալ, այդ падգամավորները, որ գնում են այդպես օթերով թռնելով, այդպես եվրոպական այդ գեղեցիկ վայրերը վայելելով, նրանց օգուտը այս երկրին ո՞րն է։ Ժողովուրդը չի ընտրել падգամավորը, այդ падգամավորը օրը միտեղ թռնի մի եվրոպական երկիր, չգիտեմ, Չինաստանով, Ամերիկայով եւ այլն ամբողջ աշխարհը չափչփի, պրոդուկտը ո՞րն է, արդյունքը ո՞րն է, ես չեմ տեսնում։ Թող գան ասեն, գնացել է այսինչ երկիր, այսինչ առաքելությամբ, թող գան ինքը ներկայացնի։ Անկամ ես կառաջարկեի հատուկ լսումներ կազմակերպել, ուսումնասիրել այդ իրավիճակը։ Ոչ թե ասեն գնալ իր համար շրջել, պատտվել գալ, արդյունք չկա, չի երևում։ Պարոն Պետրոսյան, մեկ այլ թեմայել եմ ուզում անդրադառնալ Ստամբուլյան կոնվենցիայի վերջին մի քանի օրերին կրկին այսպես ակտուալ է այդ թեման, ինչպես գիտենք նոյեմբերի 1-ին Երևան են ժամանում Վենետիկի հանձնաժողովի անդամները եւ դուք եր պատրաստվում եք հանդիպել նրանց հետ, ըստ մամուլի նրանք փորձելու են ձեզ համոզել, որ ամեն դեպքում անհրաժեշտ է ընդունել այդ կոնվենցիան, ինչպիսին է ձեր դիրքորոշումը եւ ինչ եք ասելու քննարկումների ժամանակ։ Գիտեք, ես չեմ հասկանում ինչ է նշանակում համոզել։ Ասենք ինչը համոզեն, եթե ես կարդում եմ գրած ընտանիքը զուգընկերներից էլ կարա բաղկացած լինի, ինձ ինչ համոզեն, որ զուգընկերը մենակ ընկերուհին է, թե ինչ պետք է համոզեն։ Ինչի Վենետիկի հանձնաժողովից պետք է գան ինձ հայերեն սովորեցնել։ Վենետիկի հանձնաժողովի հեղինակությունը հարգելով, բայց ես գտնում եմ, որ այստեղ իրենք սովորեցնելու բան չունեն։ Իրենք շատ կարող է գան, ինչ որ իրանց տեսակետները արտահայտեն, բայց մենք ունենք մեր տեսակետը, առայն որ ամեն ինչ կարելի է կործանել բացի ավանդական արժեքներից։ Ամեն ինչի կորստի հետ կարելի է հաշտվել, բացի մեր ընտանեկան կերպարը, մեր բարքերը կորցնելու գաղափարը։ Դա մեր ձեր դիրքորոշումն է, թե ԲՀԿ խմբակցության։ Բարգավաճ Հայաստան խմբակցության դիրքորոշումն է, մեր ղեկավար Ծառուկյանի գլխավորությամբ ինքն էլ
շատ լավ գիտեք, որ ավանդական ընտանիքի ղեկավար է, ավանդական բարգերի ջատագով եւ պաշտպան է եւ ինքը իր օրինակով է դա ապացուցել։ Մեր խմբակցությունում կարող է լինել տարբեր հարցերի վերաբերյալ տարբեր դիրքորոշումներ, բայց բոլորս այս հարցում ունենք մեկ միասնական դիրքորոշում։ Մեր կենցաղից բացառել այն ամենը եւ մեր օրենսդրությունից եւ ընդհանրապես մեր կյանքից դուրս շապրտել այն ամենը, ինչը սպառնում է մեր ընտանիքների, մեր ավանդական արժեհամակարգի, ինչու՞ չէ ուղղակիորեն նաեւ մեր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Մենք հաստատակամ ենք, ուզում է Վենետիկից գան, ուզում է լուսնից իջնեն, չեն կարող մեզ համել հետով ասել, որ Վենետիկի հանձնաժողովի անդամները կարան երթվյալ լոռեցուն բացարձակ հակառակ տեսակետ մատուցեն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, մենք շարունակենք այլ թեմաներ, Լիլիթ քիչ առաջ նաև խորհրդարանում էր հատուկ քննչական ծառայության ղեկավարը, լրագրողները նրանից հետաքրքրվել են իդեպ Սահմանադրական դատարանի եւ Հրայր Թովմասյանի շուրջ տեղի ունեցող գործընթացներից, ինչպես նախկինում Սասուն Խաչատրյանը այսօր էլ լրագրողների հետ զրույցում ասաց, վստահեցրեց, որ Հրայր Թովմասյանի դեմ որևէ քաղաքական գործընթաց չի լինում, իսկ լրագրողները նաև Սասուն Խաչատրյանից հետաքրքրվեցին, թե ինչու է երկակի ստանդարտներ կիրառվում, երբ օրինակ Արսեն Բաբայանին ինչ-որ տեխնիկական խնդրի պատճառով կալանավորում են, իսկ օրինակ մեկ այլ պատգամավորի թույլ է տրվում այցելել 27-ի գործով ահաբեկիչ Նայիրի Հունանյանին։ Լսենք Սասուն Խաչատրյանի մեկնաբանությունները։ Տվյալ դեպքում գործը քննիչը եկել այն եզրահանգման, որ Արսեն Բաբայանի պատշաճ վարքագիծը կարող է ապավել միայն կալանավորման պայմաններում եւ նաեւ հենց այդ նկատառումներով արգելանք է դրվել նրա տեսակցությունների։ Դա է որ քաղաքական է որ անգամ հարազատներից շփումից Այս նման քայլերն են, որ տեսնում են երկակի ստանդարտները, մեկ այլ դեպքում նման որոշում չի կայացվում, քննիչը չի միջնորդում, մեկ այլ անձանց դեպքում, որոնք ամեն գործ յուրահատուկ է Եվ չի կարելի ասել, որ եթե մի դեպքում կիրառվում է, ապա մյուս դեպքում պետք է կիրառվի քաղաքական տեսանկյունից։ Ոչ, յուրահատուկ է հենց իրավական տեսանկյունից։ Տվյալ դեպքում Արսեն Բաբայանի նկատմամբ ընտրված է խափանմիջոց կալանք, այսինքն խափանմիջոց կալանավորումը հենց ընտրվում է այն նկատառումներով, որպեսզի բացառվի նաև նրա շփումը այլ անձանց հետ, որովհետև վտանգավոր հանցագործ է։ Չէ, դա վտանգավոր հանցագործի հետ գիտեք ինչ, դուք հարցեր եք տալիս, որոնք պատասխաններ չունեն։ Հանցանքի վտանգավորությունը իր հանրության համար վտանգավորության աստիճանը, ծանրության աստիճանը, ինչ որ չափով կանխորոշում են որոշակի դեր խաղում են խափանմիջոց ընտրելու հարցում, բայց հիմնական խափանմիջոց ընտրելու հարցում հիմքը մեղադրյալի պատշաճ վարքագիծը ապահովելն է նպատակը։ Անչափահաս երեխաների հետ ինչով է գործի խանգարել։ Հա, որտեղ է խախտվելու պատշաճ վարքագիծը։ Անչափահաս երեխաների հետ ես նման տեղեկատվություն չունեմ, որ անչափահաս երեխաների հետ շփումը նրա արգելվել է։ Եթե նման թյուրիմացություն եղել է, անչափահաս երեխաների հետ նրա տեսակցությունը արգելվել է, իհարկե այդ Եթե Հրայր Թովմասյանը հրաժարական տված լիներ, Արսեն Բաբայանի դեպքում որևէ գործ կհարուցվեր։ Հրայր Թովմասյանի հրաժարական տալ-չտալը քրեական գործի համար որևէ նշանակություն չունի եւ կրկին անգամ ասում եմ, որ հատուկ քննչական ծառայությունը քաղաքականությամբ չի զբաղվում։ Բայց դեռ գաղտնի Լիլիթ հավելեն, որ Սասուն Խաչատրյանը նաև մեր հարցին, թե ինչպես է գնահատում Ջանի Բուքեքյոյի հայտարարությունն այն մասին, որ ճնշումներ կան ամեն դեպքում Սահմանադրական դատարանի նախագահի նկատմամբ, Սասուն Խաչատրյանն ասաց, որ ծանոթ չէ այդ հայտարարությանը, իդեպ այսօր մենք կփորձենք նաև, մեզ խոստացել է նաև Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը անդրադառնալ Բուքեքյոյի հայտարարությանը, այստեղ են նաև Արդարադատության նախարարը 2020 թվականի բյուջեի քննարկումներին եւ բոլորս սպասում ենք նաեւ նրանց մեկնաբանությունների Վենետիկից եկած այդ հայտարարության վերաբերյալ։ Լիլիթ
Շնորհակալ եմ Կարինե, կսպասենք արձագանքներին, ես հիշեցնեմ խորհրդարանից ուղիղ կապով մեզ էր միացել իմ գործընկեր Կարինե Մանգասարյանը։ Իդեպ մամուլը գրում էր, որ իշխանությունները գործարքի էին պատրաստվում Վենետիկի հանձնաժողովի հետ, եթե նրանք աչք փակեն Սահմանադրական դատարանի ու Հրայր Թովմասյանի հետ հաշվեհարդարի վրա։ Իշխանությունը խոստանում է վավերացնել սկանդալային Ստամբուլյան կոնվենցիան, որի ճանապարհին միակ խոչընդոտը ըստ էության Հայաստանի բարձր դատարանի գործող կազմն է։ Իսկ Ստամբուլյան կոնվենցիայի դեմ շարժումը թափ է հավաքում երկրի բոլոր անկյուններում, ընդդեմ կոնվենցիայի ստորագրություն հավաքողները 105 օրում ձեռք են բերել աջակիցների 50,000-անոց բանակ։ Եվրոպայի խորհրդարանի փորձագետները նոյեմբերի 1-ին կգան Հայաստան հայ պատգամավորներին Ստամբուլյան կոնվենցիայի վերաբերյալ խորհուրդներ տալու։ Այսպես ասած կարծրատիպային մոտեցումներ է, որոնք որ առկա են եւ որոնք որ ըստ եվրոպական մեր գործընկերների իրենք ցանկություն ունեն ներողություն, իրենք ցանկություն ունեն այդ կարծրատիպերը բացատրելու եւ ասելու թե ինչ է նշանակում։ Հայտնի է, որ կոնվենցիան հանրային քննադատության է ենթարկվում մի քանի պատճառով, այն, որ ըստ առաջարկվող մի կետի սեռերին չեն տարանջատելու։ Մյուսը օրինականացվում է միասեռ ամուսնությունը։ Ամենաշատը հանրությունը քննադատում է, որ այդ զույգերին թույլատրվում է երեխաներ որդեգրել։ Կամ հասարակական կազմակերպությունը շարունակում է կոնվենցիան ընդունելուն դեմ կազմակերպված ստորագրահավաքը։ Շատ կարևոր հանգամանք է։ Մի գաղափարի համար պայքարի ելացա մարդիկ 104 օր շարունակ արևի տակ, անձրևին, քամուն, հեսա ծմերն եմ մոտենում, այսպես պայքարում են, որպեսզի Ստամբուլյան կոնվենցիան չվավերացվի։ Հայաստանի իշխանությունը այս քննադատությունից պաշտպանվում է ասելով, որ միջազգային պարտավորություն է կոնվենցիան վավերացնելու փաստաթուղթը ստորագրած է։ Որ չվավերացած ինչ է լինելու։ Ոչ մի բան։ Ինչ պետք է մեզ հատատա։ Հա։ Տեսնում եք, փաստացի մենք արդեն պատասխանեցինք ձեր հարցին։ Սա մեր արդեն իսկ ներքին խնդիրն է եւ մենք մեր խնդիրները մենք կլուծենք։ ԲՀԿ-ական պատգամավորն ասում է իրենց դիրքորոշումը կտրուկ է, կոնվենցիան հակասահմանադրական է, այդպես էլ կքվեարկեն, երբ գա խորհրդարան։ Անդրդվելի է նաև իմ քայլից Թագուհի Թովմասյանը, ինքը դեմ է քվեարկելու։ Սրա լավագույն լուծումը իմ պատկերացմամբ, քանի որ ինքս դեմ եմ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը բոլոր դեպքերում, ես կարծում եմ, որ ուղղակի մենք պիտի այդ երկրորդ փուլը խորհրդարան մտնելու չիրականացնենք։ Կամ ամենակարճ ճանապարհը, ինչպես եղել է շատ երկրների դեպքում, Սահմանադրական դատարանը դա ճանաչում է որպես հակասահմանադրական փաստաթուղթ եւ թեման փակվում է։ Կոնվենցիան վավերացնելու նախագիծը այս տարի խորհրդարան չի մտնի, բայց հենց օրակարգ բերեն առաջնորդվելու են Հայաստանի շահով, վստահեցնում է իմ քայլից մեկ այլ պատգամավոր, իսկ ինչ չափաբաժին ունեն այդտեղ հայկական ավանդույթները։ Չենք կարող մոռանալով մեր մշակութային արժեքների մասին, ավանդական արժեքների մասին որոշում կայացնել, սակայն միևնույն ժամանակ պետք է հաշվի առնել, որ Հայաստանի Հանրապետությունում կա սահմանադրություն, կան օրենքներ եւ բնականաբար երբևէ որևէ երկրում որևէ քաղաքակիրթ երկրում չեն կարող ավանդույթները գերակա լինել օրենքներից, սակայն դրանք պետք է հաշվի առնել։ Կամքը 50,000-ից ավելի ստորագրություն ունի, իրենց պայքարը ինքնանպատակ չէ, ասում են, կոնվենցիայում լավ կետեր էլ կան, դրանց մասին առանձին օրենք ընդունենք, օրինակ հղիության արհեստական ընդհատումը արգելելու մասին։ Մի քանի տարի արդեն բարձրաձայնում են, որ պատերազմի մեջ գտնվող երկրում, ժողովրդագրական աղետալի վիճակի մեջ գտնվող երկրում տարածաշրջանում, երբ ժողովրդագրական աճով ամենավերջին տեղում ենք այս երկրում, այսպես հղիության արհեստական դադարեցման այս տեմպեր կան, դա բացարձակապես հանցագործություն է եւ անընդունելի է։ Պետք է օրենքով ընդունենք, օրենքով չթողնենք։ Կամքը շարունակելու է պայքարը, եթե անգամ Ստամբուլյան կոնվենցիան ընդունվի, մանրամասն մշակած պլան B ունեն։ Թերեզա Կադաևչյան, Աղվան Ասոյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Գիտության, կրթության, մշակույթի մի խոսքով ամենաերկար անվանումն ունեցող խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հարապետյանը ազգային ժողովում քննարկում է արել, որոշել են, որ Նիկոլ Փաշինյանի հայտնի քայլող արձանը բավարար չէ, պետք է Երևանում տեղադրել քայլող մարդու արձանը։ Ընդհանրապես արձանների թեման մեր երկրում հավերժական է սիրո թեմայի պես։ Հանրապետության երրորդ քաղաքը չգիտի ինչպես արձագանքել Անդրանիկի նոր տեղադրված արձանին։ Վատախոսները միշտ պետք է վատ խոսան, բերեք ավելի լավ կողմից նայենք ամեն հարցի լավ։ Հեռուստադիտողին անհայտ մնալու պայմանով է Վանաձորի բնակչուհին համաձայնում կարծիք հայտնել քաղաքում տեղադրված զորավար Անդրանիկի արձանի մասին։ Չարախոսություն չի ուզում լսել, լավ է, վատ է, քաղաքին պետք էր Անդրանիկի արձանը։
քիչ բան չի արել Վանաձորի համար, երբ այն դեռ Ղարաքիլիսա էր կոչվում։ 1918-ի մայիսին լորված օրերում թուրքի ճանապարհն է փակել Անդրանիկը։ Նրա ցավն էլ տանեմ, ես սարքողին էլ հետո սարքելա։ Արձանի հեղինակը քանդակագործ Գեգամ Բեկջանյանն է։ Գործը գլուխ է բերել Ինտերկապ բարեգործական կազմակերպությունը։ Նրանց առաջարկը դեռ 1.5 տարի առաջ էր աղմուկ բարձրացրել, երբ ավականու նիստերից մեկում նախագծի հաստատումից հետո էին միայն ավականու անդամներն իմացել, որ Վանաձորում Անդրանիկի արձանն են տեղադրելու։ Կներեք չդիմացա։ Եկեք հարգենք Զորավար Անդրանիկի հիշատակը այլևս չկանգնեցնելով որևէ արձան իր պատվին։ Ինչի է մանրոժն ու կոնիտակից դուրս գալիս արձանը։ Համացանցում տարածված մեմերին, քննադատություններին ավականու անդամը ծանոթ է, ընդունում է, բայց մեկ է, կարծիքը չի փոխում, արձանն իր ճաշակով է։ Արձանը մյուսների աճող սերնդի համար դարձնում է կենդանի Անդրանիկի կերպարը։ Անդրանիկի փողոցում Անդրանիկի արձանի տեղադրման գաղափարին դեմ չէ Վանաձորի ավականու անդամը, անգամ պարուսույցի իր աչքը նկատել է, ինչ մեսիջ է փոխանցել հեղինակը Անդրանիկին քանդակելով հենց այս դիրքով։ Պատվանդանի հատվածը ինձ շատ է դուր եկել, ճիշտ է երեկվանից էլի համացանցում բազմաթիվ քննադատությունների հանդիպեցի, տարբեր նաև հումորային տարբերակների, բայց հենց պատվանդանի հատվածը ինձ դուր է եկել, որովհետև կարծես ինքը ճեղքի այդ քարը եւ միջից դուրս գա։ Բայց եթե արձանի վերևի հատվածին ենք նայում, մի փոքր իր չափսերով երևի պատվանդանի հետ այդքան էլ չի համապատասխանում։ Ցավոք արձանը ամենահաջողվածներից չի։ Շատ է կարդացել, ֆիլմեր է նայել Զորավարի մասին, տպավորված է, արձանը նույն էմոցիաները չի տալիս։ Կանգնած ստատիկ վիճակը մի փոքր այդքան էլ չի փոխանցում ասոցիացիաները, թե ինչ եմ ես ունենում Անդրանիկի մասին խոսելիս, կարդալիս, դիտելիս եւ արձանին նայելիս։ Վանաձորում նաև խոսում են, թե արձանի տեղը հարմար չէ, պետք է քաղաքի կենտրոնական այգիներից մեկում լիներ, կամ նրա անվան փողոցի կենտրոնական մասում։ Այդ մասին քաղաքապետարանում էլ մտածել են, բայց հետո պարզվել է, որ այդտեղ հնարավոր չէ, վարձով է տրված գովազդային վահանակներ տեղադրելու համար։ Արձանի լավ ու վատը հետո կքննարկեք, Անդրանիկի խոսքը կարդացեք, համացանցում ակտիվ քննադատողներին հորդորում է ավականու անդամը։ Ամեն օր քնելուց առաջ եւ գլուխդ բարձին դնելուց առաջ պետք է հիշես, թե ինչ ես արել քո ազգի համար։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։ Միջազգային լրահոսից Միացյալ Նահանգների զորամիավորումների կենտրոնացումը Սիրիայի նավթահանքերի շուրջ ապօրինի է համարել Սերգեյ Լավրովը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը նշել է, որ ինքնիշխան պետության բնական պաշարների շահագործումն առանց պայմանավորվածության օրինական չէ։ Այս մասին Լավրովը հայտարարել է սիրիական ճգնաժամի կարգավորմանը նվիրված հերթական հանդիպման ժամանակ։ Հիշեցնեմ, Ժնևում տեղի ունեցող հանդիպմանը այս անգամ մասնակցել են Ռուսաստանի, Թուրքիայի ու Իրանի արտգործնախարարները։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանը ձայների մեծամասնությամբ հավանություն է տվել արտահերթ ընտրություններ անցկացնելու վերաբերյալ վարչապետ Բորիս Ջոնսոնի առաջարկին։ Արտահերթ ընտրություններ անցկացնելուն կողմ է քվեարկել 438 դեմ 20 օրենսդիր։ Լեյբորիստների առաջնորդ Ջերեմի Քորբինը հայտարարել է, որ կուսակցությունն աջակցում է առաջարկին, քանի որ կոշտ Բրեքզիթի վտանգ այլևս չկա։ Եթե լորդերի պալատը հաստատի, ընտրությունները կկայանան դեկտեմբերի 12-ին։ Տեղափոխվենք Ճապոնիա, որտեղ մահվան պատճառ են դարձել հորդառատ անձրևները անցած շաբաթվա վերջից երկրի հյուսիս-արևելյան շրջանում տեղատարապ անձրևների պատճառով զոհվել է 12 մարդ, ևս մեկը անհետ կորած է համարվում։ Հեղեղումները ճակատագրական են եղել ոչ միայն մարդկանց, այլև Իվակի քաղաքում գտնվող Սիրամիձու տաճարի համար։ Երկրի ազգային հարստություններից մեկը համարվող տաճարը ջրասույզ է եղել։ Շուրջ 2000 մարդու էլ տարհանել են հեղեղումների գոտուց։ Մեզ մոտ ևս օդերևութաբանները անձրևներ են խոստանում։ Այսօր հանրապետության մի քանի շրջաներում սպասվում է թույլ անձրև, օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 աստիճան, իսկ Երևանում դեռ տեղումներ չեն լինի, սպասվում է մինչև 22 աստիճան տաքություն։ Այժմ լրահոսից այսքանը, Հայլուրին թարմ լուրերով սպասեք 16:30-ին, կհանդիպենք այդ ժամին։